Առաջին լրատվականը սկսում է աշխատանքային օրը, բարև ձեզ, եթերում առավոտյան լուրերն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Լյուքսեմբուրգի մեծ դքսությամբ պատգամավորների պալատի նախագահ Կլոդ Վիզլերի գլխավորած պատվիրակությանը։ Փաշինյանը նշել է, որ վերջին տարիներին երկու երկրների փոխգործակցությունը կրում է դինամիկ բնույթ և համատեղ օրակարգը հետևողական կերպով ընդլայնվում է։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել անձամբ պարոն Վիզլերի և Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի կողմից պարբերաբար արտահայտվող հայանպաստ դիրքորոշումների համար և կարևորել միջխորհրդարանական սերտ համագործակցությունը, այդ թվում միջազգային հարթակներում։ Լյուքսեմբուրգի պատվիրակությունը 3 Եվրամիության դիտորդական առաքելության հետ մասնակցել է Պարեկությանը։ Առաքելության փոխանցմամբ Լյուքսեմբուրգից ժամանացյուրերը Պարեկությանը միացել են երասխի հատվածում գնահատելու իրավիճակը սահմանին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Միսկի խմբի համանախագահ Լուիզ Բոնոին։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում վերջին զարգացումներին, այդ թվում խաղաղության պայմանագրի նախագծում առանցքային հարցերի շուրջ մոտեցումներին և դրանց համաձայնեցման ուղղությամբ ջանքերին։ Մտքեր են փոխանակել տարածաշրջանային կապուղիների ապաշրջափակման հարցերի շուրջ։ Այս համատեքստում Արարատ Միրզոյանը ներկայացրել է թեմայի շուրջ վերջին քննարկումներն ու Հայաստանի մոտեցումները, որոնք շարունակում են համահունչ լինել հանրահռչակված ինքնիշխանության և ազգային օրենսդրության, հարգման, հավասարության և փոխադարձության սկզբունքներին։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Բելգիայի դեսպան Էրիկ դե Մունքին, քննարկել են երկու երկրների պաշտպանության նախարարությունների միջև համագործակցության հեռանկարները։ Կողմերը քննարկել են նաև Հայաստանի զինված ուժերում իրականացվող բարեփոխումներին և տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը մայիսի 24-ից պաշտոնապես ստանձնում են պետական սահմանի Տավուշի մարզի, Բերքաբեր բնակավայրի 1.9 կիլոմետր, Ոսկեպար և Բաղանիս բնակավայրերի 4.9 կիլոմետր հատվածների պահպանությունը, պետական սահմանի Կիրանց բնակավայրի 5.8 կիլոմետր հատվածի պահպանությունը մինչև 24 թվականի հուլիսի 24-ը կիրականացվի անցումային սխեմայով։ Միևնույն տրամաբանությամբ Ադրբեջանի կողմից սահմանային հանդիպակաց հատվածների պահպանությունը իրականացվելու է Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության ստորաբաժանումների կողմից։ Գիրանցում իրավիճակը լարված է եղել բնակիչները, որոնց անշարժ գույքն ու հողամասերը սահմանազատման հետևանքով անցնելու են թշնամուն, այրել և քանդել են, քանդվել են մի քանի տներ և խանութներ, բնակիչներին ասել են, որ մեկ օրվա ընթացքում պետք է ազատեն տարածքը։ Մայրաթոռում ընդհանուր ժողով են արել հայաստանյան եպիսկոպեսներն ու թեմակալ առաջնորդները, ապա հայտարարություն են տարածել մերկապարանոց համարելով Հայաստանի իշխանությունների տարատեսակ հայտարարությունները եկեղեցու գործունեության վերաբերյալ։ Պնդելով, որ եկեղեցին հարկեր է վճարում, մայրաթոռից նշել են, թե գործող իշխանությունները եկեղեցի պետություն հարաբերություններում առկա խնդիրներն արծարծում են անվայելուց իրենց հանգամանքին, նաև սպառնալիքների, ճնշումների և ապատեղեկության տեղեկատվության գործիքակազմերի օգտագործմամբ։ Կոչ են արել պատասխանատվության գիտակցությամբ անդրադառնալ եկեղեցու պատմական հայրենաշեն և ազգապահպան դերակատարությանը։ Ընդդիմադի շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը տեսաուղերձ է հղել, կոչ անելով մասնակցել մայիսի 26-ի հանրահավաքին միասին որոշում կայացնելու։ Մենք միասին ճանապարհ ենք անցել, բարդ, բայց դեպի հաղթանակ տանող ամենատարբեր հարցակումներին և ստերին պատասխանել ենք համբերությամբ, վստահությամբ և ճշմարտությամբ։ Այս կիրակի մայիսի 26-ին ժամը 16:00-ին եկեք Հանրապետության հրապարակ։ Հաշտության, արդարության, ճշմարտության, հոգևոր Հայաստանի և իրական և հարատև խաղաղության մեր ասելիքը արդեն իսկ հաղթել է ձեր սրտերում։ Այս հաղթանակը պետք է ամրագրել։ Ամրագրելու համար անհրաժեշտ է պատասխանատու վերկուսակցական որևէ ուժի կողմից չկաշկանդված առաջնորդ։ Մենք միասին որոշում ունենք կայացնելու։ Մենք գիտենք ձեր բազում հարցերի մասին, մենք ունենք հստակ պատասխաններ,
Մայիսի 26-ին ժամը 16:00-ին Հանրապետության հրապարակում կհանդիպենք։Գալստանյանը 3 հանդիպել է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչներին։ Հանդիպմանը նրան հարցրել են իր շարժման շահառուների, նախկին իշխանությունների, նրանց կատարած հանցագործությունների մասին։ Հոգևորականն այս դեպքում հիշել է ներողամտության մասին։ Կամ մարդկանց պետք է սպանեք, կամ իրավունք տաք մարդկանց վերափոխվելու։ Հիմա ուրիշ բան եմ ասում, իմ կողքը, ես ասել եմ առաջին օրվանից, սա անգույն բոլոր գույների մասին է։ Ուրեմն հետևյալն ասեմ, այդ շարժման մեջ կան մարդիկ, որոնք իմ կողքնել են հայտնում, ես էլ իրանց կողքը, որոնք հասարակության տարբեր շերտերի համար անընդունել են, ինչպես որ այս սեղանի շուրջ կան նստած մարդիկ, որոնք մյուս շերտերի համար ընդունելի չեն։ Մենք մերժելու տրամադրությամբ առաջ գնալու կյանք չունենք։ Այս հասարակության մեջ արդար մարդ չկա։ Չկա։ Բոլորը իրենց բաժին մեղքն ու պատասխանատվությունն ունեն։ Մեկը մեծ, մեկը փոքր։ Եվ ես ու դու, եւ մենք բոլորս, եթե ուզում ենք ունենալ իսկապես արդարների հասարակություն, ինձ համար երազատը, մենք պետք է գնանք այդ ճանապարհով, առանց մոռանալու արդարադատության մասին։ Իմ կողքում մարդիկ են, ովքեր են։ Մոսկվայից մի խումբ հայեր, հիմնականում Հոյդա Հայդատի գրասենյակից ավտոերթով գալիս են Երևան աջակցելու սրբազան շարժմանը։ Մոսկվայի Հայդատի Մոսկվայի գրասենյակի ղեկավար Ներսես Ներսեսյանը կոչ է արել համախմբել սրբազանի շուրջ սրբազան պայքարը հասցնելու իր տրամաբանական ավարտին։ Տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստ, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քննարկվել են Երևանում իրականացվող ծրագրերն ու աշխատանքների կատարման ընթացքը։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հանդես է եկել զեկույցով և պատասխանել նիստի մասնակիցների հարցերին։ 3 ձերբակալվել է Ասկերանի նախկին քաղաքապետ Հայկ Շամիրյանը։ Նրա փաստաբանը հայտնել է, որ ձերբակալությունը կապված է ինչ-որ ֆինանսական գործերի հետ, միաժամանակ պնդել՝ ձերբակալությունը քաղաքական է։ Հակակոռուպցիոն դատարանն այսօր քննելու է Սերժ Սարգսյանի, Թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի և փոխկապակցված անձանց ապօրինի գույքի բռնագանձման հայցը։ Դատախազությունը հոգուտ պետության պահանջում է բռնագանձել 23 միավոր անշարժ գույք, 10 միավոր շարժական գույք և 1 միլիարդ 600 միլիոն դրամ։ Հակակոռուպցիոն դատարանը քննելու է Երևանի նախկին քաղաքապետ Երվան Զախարյանի և քաղաքապետարանի աշխատակազմի անշարժ գույքի կառավարման վարչության պետ Կարեն Դավթյանի գործը։ Նախկին քաղաքապետը մեղադրվում է երիտասարդական պալատի տարածքը շուկայականից ցածր գնով օտարելու պետությանը 742 միլիոն դրամի վնաս հասցնելու մեջ։ Թուրքիայի նախկին արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն հայտարարել է, թե Թուրքիան պետք է հնարավորինս շուտ կարգավորի հարաբերությունները Հայաստանի հետ։ Նախկին արտգործնախարարը շեշտել է, որ երկու երկրների սահմանը պետք է բացվի և պետք է փոխադարձաբար դեսպանատներ բացվեն։ 2009 թվականին Ցյուրիխում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման մասին արձանագրությունները ստորագրած դիվանագետը կարծում է, որ մերձավոր արևելքի հակամարտության կրակը չպետք է տարածվի Կովկասի վրա։ Հունաստանի պաշտպանության նախարար Նիկոս Դենդիասը խորհրդարանում հայտարել է, թե թուրքական կողմի Հունաստանի նկատմամբ ունեցած դիրքորոշումը ռազմավարական և երկարատև սպառնալիք է ստեղծում։ Ըստ Դենդիասի, Թուրքիան բաց գոյաբանական սպառնալիք է։ Մեր երկրի իրավական և աշխարհագրական սահմանները սպառնալիքի տակ են, ասել է նա։ Ֆրանսիայի սենատի անդամ Վալերի Բոայեն Ադրբեջանին մեղադրել է Ֆրանսիայում ապակայունացնելու փորձերի մեջ, մասնավորապես Նոր Կալեդոնիայում խժդժություններ հրահրելու եղանակով։ Բոայեն կոչ է արել սառեցնել ադրբեջանական ակտիվները և այդ միջոցներն ուղղել Նոր Կալեդոնիայում վնաս վերականգնելուն, որը հասնում է գրեթե 1 միլիարդ եվրոյի։ Ըստ սենատորի, Ֆրանսիայի դեմ գործողություններին ներգրաված են նաև Ռուսաստանը, Թուրքիան և Չինաստանը։
Մակի գլխավոր ասամբլեան ընդունել է Սրեբրենցիայի ցեղասպանության վերաբերյալ բանաձև, որը դատապարտում է այն որպես պատմական իրադարձություն ցանկացած շխտում։ Ռուսաստանի ներկայացրած բանաձևն անցել է 84 կողմ ձայներով 68 երկիր, այդ թվում Հայաստանը ձեռնպահ է մնացել, Ադրբեջանը չի քվեարկել։ Իրանում հրապարակել են հետաքննության բարձրագույն հանձնաժողովի առաջին զեկույցը նախագահի ուղղաթիռի կործանման վերաբերյալ, նշվում է, որ կործանված ուղղաթիռի բաղադրիչների վրա հրազենի հետքեր կան, արտաքին ազդեցության այլ նշաններ չեն երևում։ Հաղորդվում է նաև, որ բարձրություն հավաքելուց հետո ուղղաթիռը սկսել է այրվել։ Այժմի համար առանձնացրել ենք այսքանը, առայժմ։